Deco. Մենք հարավակ հարեցինք, երթ հարեցինք, հիմա նորից կխոսեն ու կորոշեն վաղվա անելիքները. Այս երկե որը համատաբար ավելի հանգիստ էր, որտեղ ոչ աշխատանքային էր, բայց վաղվանից ենթադրաբար արդեն կմտնենք ավելի վարձս, ավելի ակտիվ գործողությունների մեջ. Այնպես որ ակտիվ եղեք, մասնակցեք, այս լայվերի մասով չենք մոռանում, ակտիվ ենք լինում, մնացած հարթակներում, լրատվականներում, միլը մեկնաբանություններ, կարծիք արտահայտել, այս ամեն ինչը փորձում ենք մաքսիմալ ակտիվ լինել. Վերջ.